Հայաստանի անտարածածկ տարածքը 2.5%-ով ավելացնելու և վառելափայտի պահանջարկը 30%-ով նվազեցնելու նպատակով ՄԱԿ-ի Պարենի և Գյուղատնտեսության կազմակերպությունը անտառների դիմադրողականության բարձրացում ծրագրով իրականացնում է անտառների լանդշաֆտների վերականգնման ու դրանց վրա կլիմայի փոփոխության բացասական ազդեցության մեղմանն ուղղված միջոցառումներ։ Հայաստանը պարտավորություն է վերցրել մինչև 2050 թվականը անտառային տարածքը հասցնել 20%-ի։ Ծրագրի միջոցով հնարավոր է հասնել այդ նպատակին։ Անտառները մեծ ռեսուրս են նաև մեղվաբուծության, վայրի պտուղների և հատապտուղների հավաքչության համար։ Կարծում եմ, ծրագիրը կաջակցի, որ մարդկանց մոտեցումները անտառների նկատմամբ այս առումով նույնպես վերանայվի։ Ութամյա ծրագիրը իրականացվում է 3 բաղադրիչով՝ համաֆինանսավորվում կլիմայի կանաչ հիմնադրամի, Հայաստանի կառավարության ու միջազգային այլ կառույցների կողմից։ Անտարտնգման և անտարվերականգնման աշխատանքները կիրականացվեն ծրագրի առաջին բաղադրիչով։ Երկրորդ բաղադրիչը, որը փորձում է անտառի վրա ճնշումները նվազեցնել, այսինքն անտառից դուրս եկող փայտանյութը ավելի արդյունավետ օգտագործենք, դրա համար մենք 9000 ընտանիքին աջակցություն ենք տրամադրելու, փոխարինել ենք վառարանները նոր վառարաններով։ Նախքան վառարանների տեղադրումը կընդունեն դրանց նախագծման ու արտադրության եվրոպական ստանդարտները։ Ներսես Գյուրինյանի խոսքով դժվար է փոխել անտառի կողքը ապրող բնակչի վարքագիծը։ Հետևաբար սա արդյունավետ լուծում է կանխելու էներգետիկ նպատակով ծառերի անխնահատումը։ Ներդնելով արդյունավետ վառարաններ, հնարավոր է մինչև 3 անգամ կրճատել փայտանյութը, որը օգտագործվում է էներգետիկ նպատակներով։ Հայաստանում վառարանները այսօրվա ապահովում են մոտ արդյունավետ 20-25% արդյունավետություն։ Այն վառարանները, որոնք այսօր տեղադրվում են Գերմանիայում և Իտալիայում, իրանք ապահովում մինչև 86% արդյունավետություն։ Երրորդ բաղադրիչն ուղղված է անտառների արդյունավետ կառավարմանն ու մոնիթորինգին։ Այստեղ կկիրառեն միջազգային պրակտիկայում ընդունված նորարար մոտեցումները։ Նախքան այդ հրավիրյալ փորձագետ Պեդրո Պաջարեսը 2 օր շահագրգիռ կողմերին կներկայացնի անտառների և լանդշաֆտների վերականգնման մեթոդաբանությունը։ Հիմնական թեման անտարվերականգնումն է, մասնավորապես ինչպես սերմից ճիշտ տնկի ստանալ, որ բարձր լինի նրանց կպչողականությունն ու կլիմայի փոփոխության նկատմամբ դիմադրողականությունը։ Կխոսենք նաև գյուղաբնակների կարողությունների զարգացման մասին, որ նրանք ևս ներգրավեն անտառների պահպանությանը։ Ծրագրով Հրազդանում, Տաշիրում և Սիսիանում հիմնել են տնկարաններ, որ այս աշնանից ծառերը տնկեն։ Ծաղկանուշ Միրզոյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր,